Հանրապետությունում դպրոցներից ոչ բոլորի շենքային պայմաններն են այսօր թույլ տալիս բնականոն անցկացնել դասապրոցեսը։ Կոտայքի մարզում մի շարք դպրոցների սեյսմիկ անվտանգությունը վտանգված է, ինչն էլ խաթարում է դասապրոցեսի կանոնավոր կազմակերպումը։ Դեռևս 2015 թվականի հուլիսի 2-ի կառավարության համապատասխան որոշմամբ հաստատվել է Հանրապետության հանրակրթական դպրոցների սեյսմիկ անվտանգության բարելավման 2015-2030 թվականների ծրագիրը, որի շրջանակներում պետք է ամրացվեն կամ նոր կառուցվեն թվով 46 դպրոցներ։ Կոտայքի մարզում վերոնշյալ ծրագրի շրջանակում նոր կառուցվող 2 դպրոց է ընդգրկվել, որից մեկն էլ Կամարի համայնքի Ազատ Սիմոնյանի անվան միջնակարգ դպրոցն է, որը հիմնադրվել է դեռևս 1977 թվականին և նախատեսված է եղել 490 աշակերտի համար։ Այժմ դպրոցում սովորում են 270 աշակերտ։ Դպրոցի տնօրեն Արամ Սենոքյանը նկարանող խմբին ներկայացրեց դպրոցի շենքային անմխիթար վիճակը։ Վերջինիս խոսքով այստեղ հիմնադրումից ի վեր աշխատանքներ չեն կատարվել, որոշակի աշխատանքներ նկատելի են միայն տանիքի դեպքում, որը ըստ նրա այս տարիների ընթացքում կարծես թե զսպաշապիկ է հանդիսացել կրթօջախի վերջնական խարխլմանը։ Չկա լոկալ ջեռուցում, ջեռուցումն ապահովում է էլեկտրականությամբ, բազմաթիվ անգամներ ենք դիմել համապատասխան կառույցների ղեկավարներին, սակայն հիմնանորոգումը կամ կառուցումը մնացել են օդում կախված խոստումներ, նեղ սրտեց Զենոքյանը միաժամանակ ավելացնելով, որ այս անգամ հարցը կարծես լուծում է ստանում։ Ահա զանգեցինք, նոր մարզպետին հրավիրեցինք, բացատրեցինք կարևորությունը, գործի կարևորությունը, վտանգը, վերջնականապես որոշվեց, որ ավելի նպատակահարմար կլինի կառուցել նոր դպրոցի շենք, քան թե վերանորոգել այս թինը։ Կառավարության սեյսմիկ անվտանգության բարելավման ծրագրի հաջորդ շահառուն նոր գյուղի միջնակարգ դպրոցն է, որտեղ ևս հիմնական խնդիրները երկար տարիների ընթացքում չկատարված հիմնանորոգման և սխալ կառուցման նախագծման աշխատանքներն են։ Ի տարբերություն նախորդ դպրոցի, նոր գյուղի միջնակարգ դպրոցը կոսմետիկ տեսանկյունից գտնվում էր բավականին լավ վիճակում, ինչն էլ ֆիքսեց մեր տեսախցիկը։ 1985 թվականին հիմնադրված դպրոցում այս պահին հաճախում է 194 աշակերտ։ Մեզ զրույցում նշեց կրթօջախի ժամանակավոր պաշտոնակատար Նարինե Մելքոնյանը, ով ի դեպ սեպտեմբերի 1-ից անցել իր պաշտոնավարմանը։ Մելքոնյանը թեև նոր է դպրոցում, սակայն ընդգծեց, որ խնդիրներ կան ու բազմաթիվ են, որոնք հրատապ լուծման կարիք ունեն։ Կար ժամանակահատվածում էլ հասցրել են որոշակի աշխատանքներ իրականացնել՝ ճաշասենյակի, դասասենյակի կառուցում և վերանորոգում, ինչպես նաև կոսմետիկ աշխատանքներ։ Տնօրենն ընդգծեց, ուրախ են, որ դպրոցը ներառված է այդ ծրագրում, սակայն մինչ այդ, ինչպես ինքն ասաց, ձեռքները ծալ չեն նստելու։ Ամեն ինչ ապանում ենք, չենք սպասում, թե որևէ մեկը մեզ պիտի օգնի, փորձում ենք մեր ուժերով կարգի բերել, հարդարանքներ անել որոշ, սակայն տարիներ շարունակ դպրոցում եկել են, ուսումնասիրել են, խոստումներ են տվել, որ նոր դպրոց պետք է կառուցվի, հիմնանորոգումը այնքան էլ նպատակահարմար չի եղել, սակայն որևէ նորոգում չի եղել, չքանով որ ես եմ տեղեկացված, հրատապ կառուցվել է 3 ամսվա մեջ և քաղաքաշինական կոպիտ խախտումներով է կառուցվել։ Միջնապատերը բոլորը հողի վրա են, որն էլ իր հերթին ճաքեր է առաջացրել, խոր ճաքեր դպրոցում, որ դարձնելով այն վթարային։ Կառավարության ծրագրի մասին էլ մանրամասնեց Կոտայքի փոխմարզպետ Արնակ Ավետիսյանը։ Վերջինիս խոսքով այն իրականացվում է Հայաստանի Հանրապետության և Ասիական Զարգացման Բանկի միջև համագործակցության շրջանակներում։ Մարզում առանձնացրել են 10 դպրոցներ, որոնցից առավել վտանգավոր վիճակում գտնվող 2-ը ներառված են ծրագրում։ Հանրապետության մասշտաբով ընտրված 46 դպրոցների համար նախատեսված է 107 միլիոն ԱՄՆ դոլար։ Աշխատանքներն են մեր մարզում կսկսեն արդեն 2019 թվականից։ Մեր կողմից ներկայացվել են հիմնական դպրոցները 10, որոնք ունեն սեյսմիկ խոցելության բարձր աշխան։ Այնտեղ կան նաև այլ չափանիշներ ծրագրի կողմից հաստատված, առնվազն 250 աշակերտ ունեցող դպրոցներ պետք կլինեն, որպեսզի շահառուների քանակը ևս մեծ լինի ծրագրի շրջանակներում, հնարավորինս մեծ թվով երեխաների, այսպես ասած, անվտանգությունը կարողանանք ապահովել եղած ֆինանսական ռեսուրսների միջոցով։ Նախնական տվյալներով շինարարական աշխատանքները պետք է սկսեն մյուս տարվանից, 2019 թվականից, Կոտայքի և Նորգյուղի դպրոցների կառուցման համար նույնիսկ արդեն տարածքը հատկացված է։ Կամարիսի դեպքում հիմա հարմար տարածքի, այսպես ասած, ընտրության փուլում ենք։ Հավելենք փոխմարզպետի խոսքով, տեսանելի ապագայում մյուս դպրոցները ևս մինչև 2030 թվականը կապահովեն վերանորոգման կամ կստեղծվեն նոր դպրոցներ։